Մի քանի անգամ ես ձեր նորմատիվ հարցադրումներին պատասխանել եմ, որ չենք նշելու, ովքեր են քննվել, ինչ հարցերի շուրջ, ովքեր են քննվելու, դա սկզբունք է, հիմա էլ այդ սկզբունքը չեն դավաճանի, չեմ նշի, հարցը քննվել է, թե ոչ, հարցը քննվի։ Բոլորը, ովքեր, մի անգամ արդեն նշել եմ, բոլորը, ովքեր այս քրեական գործում, այս կանոնակերպ առնչվող են այս դեպքերին, բոլորը հարցը քննվել է։ Ինչ կարգավիճակով կհարցը քննվի, երբ կհարցը քննվի, ինչ հարցերի շուրջ այդ հարցերը աշխատանքները դուք երևի արդեն համոզվեցիք, որ շարունակվում են շատ ակտիվ և ես չեմ կարող մանկական կարծիք ասել, թե ապագայում կլինեն ձերբակալություններ։ Թույլ տվեք այդ հարցին չէ։ Եղան Պետրոսյանը հաստատել է ինքը մանրակը մեր վրա ավելի ամենալիք այդ իրադարձությունները եւ նպատակ է եղել հաստատել ամեն դեպքում փաստահավաքը միանգամից համապատասխան։ Ես չեմ ցանկանում ցուցմունքների բովանդակությունը այս բանին դրապանակել, բայց որքանով ինձ հայտնի է, տուժողների իրավահաջորդների ներկայացուցիչները, տուժողների ներկայացուցիչները այդ մասին բարձրաձայններ են եւ այսինքն բաց աղբյուրներում այդ ուղղությունները կան, ես դրանք չեմ Իհարկե բարդություններ կան, անցել է շուրջ 18 տարի, մենք գիտենք, որ բազմաթիվ իրավունքաբացություններ կերտվել են, այդ մասին բազմաթիվ ապացույցներ, ինչը դժվարացնում է, օբյեկտիվորեն դժվարացնում է մեր աշխատանքը, բայց նաև ես մի հավիտով ասել եմ, որ ես լավատես եմ, մեր ամբողջ ծառայությունը լավատես է եւ մենք ամեն ինչ անելու ենք, որ բոլոր սպանությունները դեպքի բոլոր ընդհանուր բացատրենք։ Պարոն Հայկյան, ասել եմ Պետրոսյանը ասել է, որ իրենց ծծված աղջիկանից է նայած ես ձեզ ասեմ, որ քրեական դատավարությունները որպես մեղադրյալ ներգրավելու հիմքը ապացույցների բավարար ամացություն։ Այսինքն այդ համակցության առկայության դեպքում է հնարավոր միայն անձին ներգրավել որպես մեղադրյալ եւ նրա նկատմամբ խափանմիջոց կիրառել։ Եվ դուք եք գիտեք, որ դատարաններ խափանմիջոց կալանքը կիրառելու միջնորդությունը բավարարել է, այսինքն դատարան խափանմիջոց կիրառելիս, հատկապես խոսքի վերաբերյալ կալանքին, պատասխանում է երկու հարց։ Արդյոք կա խափանմիջոց կալանք իրավելու պայմանը, այն է հիմնավոր կասկածը։ Այսինքն դատարանը հիմնավոր կասկածը և խափանմիջոցը հիմքը, այսինքն խուսափելու և քննության թեկնածու այդ հիմքերը։ Դատարանը այսինքն գտել է, որ արկա է և պայմանը, հիմնավոր կասկածը և հիմքը։ Այսքանից ավել չեմ ցանկանում ոչինչ։ Նախաքննության զուտ նախաքննության շահից։ Բայց նախաքննության պես չէ, որ միայն մի վկայի ցուցմունքի հիման վրա է կազմվում։ Դա նրա հաստաբանի, նրա պաշտպանի աշխատանքն է, ամեն ինչ անել, որ մի պաշտպանալի իր վստահորդին
Ես չեմ ցանկանում այդ հարցերին հիմա պատասխանել, բայց որ կան ապացույցների, որ կա ապացույցների բավարար համակցություն, դա ակնհայտ է։ Իսկ այս դա նշեցիք հանգամանքը այս մասով նույնպես դրվում է ոչինչ չի, ասում որ տեղ տեսակետներ կային, որ նա կարծես թե ընդունել է, որ իսկապես պարտությունները փոքր կերծել են ապացույցները։ Չեմ ցանկանում այդ նաբաններ, կրկին ասում եմ, որ բաց աղբյուրներում այդ մասին տեղեկատվություն կա, որը ես չեմ երկում։ Պարոն Խաչատրյան, ազգային անվտանգության ծառայությունը։ Գագիկ Ծաղկյանը ես սանդեսում են ապահովել զինվորականներին, բավարար ապացույցները նա չեմ մեկնաբանում, դիմեք Պարոն Խաչատրյան, նշեցիք բարդությունների հետ կապված ազգային անվտանգության պայմանավորվել քրեական գործի 4 մեгаդրամների 4 մեгаդրամների մասով արդեն հրապարակային դարում։ Այդ գործով հատուկ քննչական ծառայություն է գործարան ունի այս բանը, եւ ես կորեկտ չեմ համարում այս բանը մտնել այդ դաշտ, որը դատախազի պաշտպանի եւ դատարանի դաշտն է, նաեւ ուժերը, այսինքն դատավարության մասնակիցները մնանք են։ Որոշման ծանոթ եք, նա երկու ասպեկտով է, հա, դիմել սահմանադրական դատարան, մեկը 300 պրիմ մեկ հոդվացի, կետ մեկ հոդվացի հետ կապված, երկրորդը անձեռնմխելության հետ կապված, և դրա հետ կապված ես բազմիցս արդեն իմ դիրքորոշումը հայտնել եմ, թե անձեռնմխելության հետ կապված, ես ինչ գիտեմ, հնարավոր է թե այո, մեր առաջադրած մեղադրանքը ամբողջովին հիմնավոր է։ Պարոն Խաչատրյան, նշեցիք բարդությունը։ Ես ոչ ունեմ այս այդպեսի։ Պարոն Խաչատրյան, նշեցիք բարդությունները։ Նշեցիք բարդությունների հետ կապված ազգային անվտանգության ծառայությունում անցած ոչնչացված նյութերը կապ ունեն այդ բարդությունների հետ, որ դες համար ստեղծել են։ Հարցը խնդրում եմ ինձ։ Բայց դուք կոնկրետ երկրորդ դիմել եք։ Ես տեղյակ չեմ, թե այդպես մոտերը մարդի մեկ հետ կապ ունեն, Պարոն Խաչատրյան։ Պարոն Խաչատրյան, բայց եթե Գևան Պետրոսյան ծուցում չի տալիս, չի խոսում, ոնց պետք է դա շահերական ռեակցիայով վերի նոր բացահայտումներն ու չի խոսում։ Դե գիտեք ինչ, մենք այս էլ ոչ մի չենք խոսում, բայց ունեցան բացառանք։ Ամեն երկրորդը բացառանք է դիում է բաղաճակը։ Եկեք պատասխանում եմ, ասում է թե ինչու ոչ չկան։ Բայց հետևողական աշխատանքը միանշանակ իր արդյունքը տալիս է իմ դիտարկումից, որ աշխատանքը դա էներգիայի պես մի բան, այն անհետ չի կորում երբեք, որ արդյունք տալիս է, կարող է այդ արդյունք լինել տեսանելի, շատ տեսանելի, քիչ տեսանելի, բայց որ արդյունք տալիս է, որտեղ նախինները նշում են, որ շատ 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 շ
տարի անցել ապացույցներ այլևս չկա հիմա մենք ապացույցներ ձեռք ենք բերել, շնորհակալ եմ։ Պատճառի պատճառ, ամեն ներքում գործը, հնարավոր է ծավալել։ Կա որ գործը ինչ ունի, բանի կմտի փակուղի հաճախականությունները, բացի եւ այդ ընկերը չի գնում։ Ժամանակավախություններ միշտ կան, բայց մենք պետք է այնպես անենք, որ դա դուք չունենք։ Մենք պետք է ամեն ինչ անենք, անենք դրա բոլորը պետք է անենք։ Պարոն Խաչատրյան, բոլոր Եվրոպա մարմինները եւ նաեւ օգտվելով արիթից ես ցանկանում եմ մեր քաղաքացիներին նույնպես ոչ անել, որ այս ընթացքում ներկայանան ապոկ միջազգային ծառայություն եւ հայտնեն իրենց հայտի բոլոր տեղեկությունները։ Ներկայացնելը։ Շատ են ինչ-որ տեղեկությունները հայտնել։ Շատ արժեքավոր տեղեկություններ։ Շատ են նրանք։ Այս մասնակիցներ են, ցուցարարներ են, ովքեր են բան փաճաբերել։ Մասնակիցներ, անձինք, որոնց այս կամ այն առիթով հայտնի են դարձել որոշակի տեղեկություններ, թե կոնկրետ ովքեր են ինչ տեղեկություններ են հայտնել, այս բան չեմ ասի։ Նախին վարչական պաշտոնյան մեկ կա նրանց հետ, որ ոստիկանության ներկայացուցիչներ։ Ես այսպես ասեմ, որ կանոնացին չէ ամբողջացում։ Բայց կնոջն շահից ելնելով չեմ ցանկանում։ Հաճախակի հնարավոր է այս ամենի մասին Չեմ ես։ Պարոն Խաչատրյան, այո, ցնային օրերավաճ ասած, որ հավելված կա եւ գրեթե զրոական է դարձել իրեն գախնանցելու հավանականությունը, օգտվում չէին։ Ես տեղ։ Իսկ դու Պարոն Խաչատրյան, այո, ամենաօրը որ դեր հրապարակուսածությունները աճում։ Իսկ ոտանավոր բաներ ասում եմ։ Պարոն Խաչատրյան, այո, ամենաօրը հնարավոր է ձեռքի Ժողովուրդ քաշ չէ, բացի ամեն ոք ամասակեր մարդը որը դա մանկուց ողում է արդեն։ Ձերքի դանդաղ համար ասում եմ, որ եւ դատարան մնացած գործողն ակադրանքները եւ այս անջատված մասով ընդհանրանքը հիմնավորում է։ Սրանից դուրս ես այն գործով, որով մենք հիմա գործ չենք ունեցնում, կորեկտ չեմ ասում, որը դրա մասին չեմ խոսում։ Դատախազները, պաշտպանները, դիվերները նրանք են կողքնած անում, իսկ ինչ վերաբերում է մեր վարչությանը, ես կարող եմ ասել, ինչ որ այս պահին ես կարող եմ ասել առանց քննության Պարոն Խաչատրյան, ես Գարի Ծառուկյանի մասին եք հայտարարեցի Սեփասաֆարյանի հետ այսինքն կապված բավարար ապացույցներ կամ ուսումնուն եմ արտակարարել։ Հարցնում որովհետև Ծառուկյանի հարցակնության մասին խոսվեց վերջին օրերին, որովհետև դատարանի հետ կապված թե այդքան էլ կապ չունի, այսինքն ինքը այլ ես Տերքին ասում եմ, ես չեմ ասելու ով է հարցը քննել, ով չի հարցը։ Ինչու է այս գաղտնիությունը պարոն Խաչատրյան, ինչու է պարոն Մարգարյան։ Որովհետև մինչ այդ մենք գիտենք, որ այսքան ովքեր են քննում այդ հարցակումը, ովքեր են կանել, բայց երբ ոսկա հասան Գարիկ Ծառուկյանին, մենք փակուղը առաջ ենք դնում։ Ինչու՞ միայն Գարիկ Ծառուկյանին։ Ինչու՞ միայն Գարիկ Ծառուկյանին, վերջերս վերջին շրջանում Բազմաթիվ անձանց մասին է խոսում նույն հիմա Գարիկ Խաչատրյանի մասին։ Ինչ կապ ունի։ Մենք սկզբունքորեն այդ դրա վերաբերյալ տեղեկատվություն չենք տալիս։ Պարոն Խաչատրյան, ասես հարցի ձևակերպում, քանի որ անունը չեք ուզի տալ, օլիգարխների ներդերակատվության մասով մարդի մեկի այնալ իրադարձությունների կլինի կոնկրետ զարգացում, կոնկրետ քրեական ձեռքը ադրանք սպասելու։ Դուք ուզում եք, որ ես կանսերվալ հարցի որ պահին որ կլինի հայտի մասած ապացույցների բավարար համացությունը այս կանոնի կանձին որպես մեղադրյալ ներգրավելու համար, այսինքն անձի նկատմամբ քրեական հետապնդում սկսելու համար, այդ քրեական հետապնդումը ինքը սկսվի, եթե իհարկե այս մասը բաց դնում են հիմա բոլոր ուղղություններով էլ տնությունը գնում է Ես չեմ կարող համանգրական դատարանը բայց ձեր ասած հարցը ես ոնց պատասխանում համանգրական դատարանին դուք որոշ արի առաջադրել ես կրկին ասում եմ ոչ մեր առաջադրած մեղադրանքը հիմնավոր է այսքան ինչ եղան պետք է ասեմ պաշտպանությունը փնտրում է որ եղան պետք է ասեմ դիվանի պաշտպանությունը
Ես չեմ ասում նման հայտարարություն, այդ իսկ պատճառով ես չեմ ցանկանում հայտարարել եւ որ մի քարտ եմ ասում։ Բայց կամ է հայտարարությունը հայտարարում եք։ Մեղադրանքը շատ հստակ է, դիտավորյալ, ուղղակի դիտավորության կատարված պարոն Խաչատրյան, վերջերս շատ եք գրվում հետքերսը լուծարելու և ձեր պաշտոնակության մասին։ Ես տարեմ ուղղակի։ Պարոն Խաչատրյանի հարցը նաև Հիմա դուք ասել, այդ 27 անձը եթե չեն տեսել, երեքը տեսել են, հիմա նշանակում է մի ոպե, այսինքն մաթեմատիկական գործողություն են կանում, հա, 27 հոգին չեն տեսել, երեքը տեսել, լավ շնորհակալ եմ։